կլինի ամեն ինչ, հետաքրքիր կանցնի և կուրախացնեմ երևի մեր հանդիսատեսին։ Իսկ այդ մասին երազել էիր կամ մտածել էիր երբևէ հասնել օվկիանոսից այս կողմ։ Իհարկե։ Եվ կատարվեց։ Կարծում ես երեխաներն այստեղ ճանաչում են քեզ։ Միգուցե։ Հայրենակիցների համար, բայց այս անգամ ոչ թե Հայաստանում, այլ նրա սահմաններից դուրս, մի այնպիսի երկրում, որտեղ ապրող հայերը սրբորեն պահպանում են մեր ավանդույթները, սովորույթները, բայց ամենակարևորը պահպանում են մեր հայոց լեզուն և հայ մշակույթը։ Շնորհակալություն։ Ինչ այս դեմիկանները ես արժանացա ձեզանից շատ-շատերի ձեր ընդունելությանը, որի համար շատ շնորհակալ եմ, եւս մեկ անգամ շնորհակալություն։